Yeah, you can be the greatest, you can be the best. You can be the King Kong banging on your chest. You can beat the world, you can beat the war. Ժամը դրատվական ամիսներ առաջ անդրադարձավ ռեկորդակիր Աշոտ Խանոյանին, ով կարողանում էր ատամներով քաշել ու բարձրացնել անհնարին թվացող ծանր իրեր։ Ռեկորդաժից հետո արձագանքները շատ էին։ Գրանցվեցի ցուցազնագրքում, ու գումարային ոչման չեմ տեսը, ես ինքս իմ ուժերով, ասում են կա, դեռ սպասում եմ, չգիտեմ, պատասխանին։ Ամիսներ անց արդեն նոր հերոս է հայտնվում կրկին անհնարին թվացող սցենարով։ Վարուժ Յաժյանը կարողանում է դիմադրել անգամ ամենածանր ճնշմանը։ Այն ինչ տեսնում եք բացառիկ է ոչ միայն Հայաստանում, այլև աշխարհում։ Ինչ կասեք։ Ինչ ասեմ։ Ինչ ասեմ։ Զարմացած եմ։ Ford Magnish-ի վարորդը ապշած է, փոշմանել է, որ մասնակցում է նկարահանումներին, խնդրում է դադարեցնել այն։ Դե փորձենք, արդեն հավատում եմ ամեն ինչի։ Վարուժը խնդրեց կրկնել սխրանքը։ Փորի մկանների զարգացվածության ու երկար տարիների պարապելու արդյունքում կարողանում է դիմադրել մի քանի տոննա ծանրությանը։ Դե շատ շուտ բանից ենք փորձում, հետաքրքիր այդ համարները։ Ну, փորձել ենք, ստացվել է։ Մեր նկարնող խումբը եւս ոչինչ չունի ավելացնել ու վարուժը շարունակում է զարմացնել արդեն ձերքը պահելով Ford-ի անիվի կողքին։ Հերոստատիտողներին խորհուրդ չի տրվում կրկնել սխրանքը։ Այս ամենով չի ավարտվում վարուժի քաջագործությունները։ Նիվա Մագնիշի ավտոմեքենան անցնում է վարուժ Յաժյանի վրայով։ Վարուժը ոչ միայն ոչինչ չի զգում, այլև պատրաստ է դրանից հետո շարունակել իր ցուցադրությունը։ Հարաբերս հայ ազգ բոլորն էլ պինդ են։ Ես ուրախ եմ հայ ազգության համար։ Հաջորդ փորձությունը 06 Մագնիշի ավտոմեքենայի վրա է։ Մեքենան հետընթաց արագությամբ գալիս է վարուժի վրա։ Ահա պատկերը։ Երբ ժամի խցիկն այլևս կորցրել էր զարմանալու ունակությունը, վարուժը ցույց տվեց վերջին ամենաարտասովոր փորձությունը։ 25 օրից ջավախցի Վարուժ Յաժյանը կմեկնի Անգլիա սահմաներու համաշխարային ռեկորդ, աշխարհին ապացուցելու, որ հայ ուժը արտասովոր է։ Արտակ Վարդանյան, Նորա Շաբաթյան, ժամը դրատվական։